Բարև ձեզ, իմ զրուցակիցն այսօր Սիվիլնետի Սյունակագիր Հարություն Հարությունյանն է եւ զրուցելու ենք սահմանին տեղի ունեցող անհանգստությունների մասին։ Ողջույն Հարություն, դուք այսօր Սիվիլնետում տպագրել եք արդեն Սյունյակ, որով անդրադարձել եք սահմանում տեղի ունեցող իրադարձություններին։ Մենք նաեւ նախատեսում ենք ավելի պաշտոնական մակարդակով հասկանալ, թե վերջո ինչ է տեղի ունենում սահմանին, որովհետեւ երեկ եւ այսօր Գումարային տեղի է ունեցել 9 դիվերսիոն հետախուզական հարձակում, ինչի հետևանքով մենք ունեցել ենք 3 զոհ։ Արդեն 3 է, ես 3-1, այսօր արդեն 2-ը Քարվաճարի ուղությամբ տեղի ունեցած դիվերսիոն հետախուզական գործողությունների արդյունքում 2 երիտասարդ զոհվել են, պաշտպանելով Հայաստանի Հանրապետության եւ Արցախի հայկական սահմանաստեղության։ Ինչ է կատարվում, Հարություն, ինչով է այս ակտիվացումը պայմանավորված։ Ենթադրում եմ, որ օգոստոսյան դեպքերից հետո սա երկրորդ նմանատիպ լուրջ ակտիվությունն է հայ-ադրբեջանական սահմանին։ Գիտեք, նախ ակտիվացում այսպիսին, որպես այսպիսին կարելի է ենթադրել եւ սպասել 2015-ին, որովհետեւ միշտ էլ, եթե հիշում եք, միշտ ապրիլի 24-ին նախաշեմին կամ ապրիլի 24-ի օրը ամեն տարի միշտ ակտիվացում եղել է եւ սահմանի վրա եւ նման դեպքեր եղել են, սրացումներ եղել են։ Դե հիմա նախ կարելի է կապել դա 2015 թվականի հետ, սա մեկ մի տարբերակ։ Երկրորդը կարելի է կապել, գիտեք, դա հիմա ես ինչ որ ասելու եմ, սա կարող է լինել ուղղակի իմ ենթադրությունները, կարելի է կապել Ադրբեջանի ուղղակի ռազմատենչ այս հայտարարություններից հետո սրված իրավիճակից օգտվելու, նաև մեր մոտ սրված սուրվ իրավիճակից օգտվելու ընձեռված հնարավորության է, չնայած սա շատ ավելի քիչ, որովհետև Գյուրիի դեպքերից առաջել արդեն մենք հունվարի 2-ից մենք ունեցել ենք, ուրեմն, հարձակումներ, դիմավորել ենք, տվել ենք զոհ կամ վիրավոր բազմաթիվ տարբերակ։ Սա կարելի է ենթադրել նաև, որ համապատասխանաբար միջազգային կառույցները, ինչպես ասենք, հաճախ մեր արտգործնախարարությունը լռում են, սա կարելի շատ հարցեր հետ կարելի է կապել, բայց ընդամենը դրանք ենթադրություններ են։ Իսկ ինչի են այսքան ենթադրությունները շատ, որովհետև ես զարմանում եմ մեր հանգստության վրա, որովհետև երբեք այսքան շատ վերջի տարիներին այսքան շատ հարցակումներ չէ, հիմա կես ամիս է դեռ անցել, կես ամսից մի փոքր ավելի անցել, մենք արդեն 9 կամ 10 զոհ ունենք, գումարած Գյումրիի 7 զոհը, որտեղ մենք դեռ չգիտենք Գյումրիի 7 զոհը ինչի արդյունք է, միգուցե սա էլ է դիվերսիայի արդյունք, չի բացառվում, չէ, դեռ նախաքննություն է ընթանում եւ ես ամենևին հակված չեմ այն կարծիքին, որ փորձեցին մեզ հրամցնել, որ իբր թե մտել են մեկ բաժակ ջուր ուզելու կամ խմելու։ Դե դա այնքան անհեթեթ մեկնաբանություն է կատարվածի։ Դե անհեթեթ անհեթեթություններ դեռ մենք շատ անհեթեթությունների մենք դեռ շատ ենք հանդիպելու, քանի այս վիճակն է տիրում, այս չգիտեմ ինչ բառով արդեն, քանի փորձելու են մեզ իրենց, այսպես ասած, այսօր մեր հրաշալի գրողներից մեկը մի շատ հետաքրքիր միտքեր ասել, փորձելու են ես ցեխոս ծապոկը մեր վրա մաքրել, քանի փորձեն այդքան անհետացությունների շարքը, այնքան ավելի շատ է լինելու։ Կփորձեն այնքան ժամանակ, քանի դեռ մենք մեր իշխանությունները ադեկվատ պատասխան չենք տվել կամ իրավիճակին, ստեղծված իրավիճակին համարժեք չենք պատասխանել։ Այո, օրինակ այս օրերին ես ակնկալում էի, որ բացի պաշտպանության նախարարության հաղորդագրություններից Սերժ Սարգսյանը կամ Սերան Օհանյանը կամ որևէ այլ բարձրաստիճան պաշտոնյա կդիմեր հայ ժողովրդին, կխոսեր հայ ժողովրդին անհանգստացնող հարցերից, սահմանին տեղի ունեցող անհանգստություններից, Գյումրու դեպքերից, արձագանք իշխանություններից չկա, Հարություն, ինչով է սա պայմանավորված, ինչու է մեր հանրության ու իշխանության միջև անջրպետը գնալով ավելի ու ավելի խորանում։ Չգիտեմ, չեմ կարող ասել, հիմա դուք բաներ եք ասում, որ ես ամեն օր դրա մասին մտածում եմ, այստեղ գալուց առաջ, գիտեք, անթադ ինչ որ մտքեր էին գալիս, բայց երբ որ գալիս ես նստում ես, զգում ես, որ այդ մտքերը արդեն, չգիտեմ, կամ հնացած են, կամ ոչ մեկին պետք չի։ Ինչու է այսպես, չգիտեմ, այսինքն մեր իշխանությունները ինչու են այսպեսի դիրքորոշում բռնել, ինչու են այսպեսի ճանապարհ ընտրել, ինչու, որտեղ այսօր իրոք անապահովության խնդիր կա,
անապահովության խնդիր, եւ այդ անապահովության խնդիրը, տեսեք, եթե կար սահմանամերձ գյուղերում, այսօր տեղափոխվեց արդեն հասավ քաղաք։ Եվ այս ամենի չին համապատասխան, adecvat պատասխան չտալու, ես չեմ ասում adecvat պատասխան չի նշանակում գնանք մենք էլ իրանց սպանենք կամ չգիտեմ ինչ։ Այսօր իրոք այս բաժանումը կա, արդեն տեսանել է, սուկ է մի կողմից, մյուս կողմից սուկ չի, հա։ Հիմա կարևորը չի արդեն սուկ կհայտարարեն թե չեն հայտարարի, որտեվ սա այն բացառիկ դեպքերից է, եւ ամբողջ ազգը, ամբողջ պետությունը, քաղաքացիները բոլորը սկում են, եւ արդեն հայտարարել կամ չհայտարարելը այն ասած մատից փուշ չի հանի, բայց այդ հայտարարել չհայտարարելը սուկ հայտարարելու պահանջը, որ կա, սուկ հայտարարելու պահանջը նրա համար չէ, որ դուք հայտարարեք, որ մենք սկանք։ Սուկ հայտարարելու պահանջը այլ բանի մասն է, այսինքն պահանջեր մեր արժանապատվության համար։ Հիմա եթե պատկերացրեք այս սպանությունը առած լիներ մեկ այլ ազգի ներկայացուցիչ, մտած լիներ Գյումրի ինչ-ինչ ճանապարներով եւ առած լիներ այս դեպքը, այս գործողությունը, վստահ եմ, որ անպայման սուկ կհայտարարվել։ Բայց արդյոք ռուսները, ռուսներն են ուզում, որ մենք մեր մոտ սուկ չհայտարեն, չէ։ Էնպես չի, ես չեմ կարծում, որ գիտեք ինչ կա, զանգել են Ռուսաստանից եւ ասել են, այ հանգարցակի այս տեսակի բան չանեն։ Միևնույն է, ինչ էլ անեն, ինչ էլ չանեն, այս ազգը հակառուսական նկարտումներ չի ունեցել եւ չի ունենալու։ Արմատներն այնքան խորն են, այլ իմ կարծիքը ուրիշ ձեւ է, բայց արմատներն այնքան խորն են, որ երբեք մենք Ռուսաստանի դեմ չենք գնալու, մենք ընդամենը պահանջում ենք մեր արժանապատվության, մեր արժանապատվությունը հարգել։ Ընդամենը սրա մասն է խոսքը, հարգել մեր դրոշը, զինանշանը, մեր պետությունը, մեր ղեկավարության։ Այսինքն հիմա այդ սուկը կհայտարեն, թե չեն հայտարարի, ոչ մեզ է տակ, ոչ ռուսներին է տակ, ոչ մեզ է սառը, ոչ նրանց է սառը, այստեղ ուղղակի զուտ խնդիրը սրա մեջ է դրված։ Հիմա հաջորդ քայլը նայեք, հիմա պահանջում ենք, որ գործը քննվի հայկական կողմի կողմից։ Ինչի համար է այս պահանջը, մենք բոլորս շատ լավ հասկանում ենք, որ հայկական կողմում պրոֆեսիոնալների պակաս կա, իսկ եթե կան պրոֆեսիոնալներ, նրանց մեծ մասը հակված են թելադրանքների տակ աշխատելու, մենք բոլորս դրան հակված ենք, եւ այս գործը հիմա որ քննվելու է ռուսական կողմի կողմից, նրանք ավելի պրոֆեսիոնալներ են, եթե տան իրանք հայկական կողմին եւ ռուսներին պետ լինի ինչ որ բան, որ հանրությունը չիմանա, հայկական կողմը շատ ավելի լավ կծածկի այս պատմությունը, այսինքն երբեք չի ընդդիմանա ռուսական կողմին, էլի այստեղ խնդիրը, էլի այսպես ասեմ տղայականության կամ թասիբի հարցը։ Ռուսները հիմա տեսեք կանոնակարգով կա, եթե հանցագործությունը կատարում են ռազմաբազայի տարածքում, դատում են ռուսները, եթե Հայաստանի Հանրապետության տարածքում, այսինքն բազայից դուրս, դատում են հայերը։ Այսինքն ռուսների համար դժվար չէր տալ հայերին եւ վերահսկեր քննությունը։ Այդ ո՞ր մի քննիչներ կամ այդ ո՞ր մի պաշտոնյաներ իր այսպես ասած գլուխ աթորից վեր կանգնել կամ իր գլխից վեր կանգնել եւ ռուսները ասած չաներ։ Այն դեպքում, երբ որ այսօր ոչ մի ծպտուն չի լուզում հանին, միած սուքի օրը չեն հայտարարում, այսինքն հելու հնազանդ կատարելու են ռուսների պահանջը։ Բայց ռուսները սա շատ լավ գիտեին, եւ այս առումով շատ լավ է, որ 10-10 քննիչների խումբ է ինչ-որ ստեղծվել, հա, հատուկ քննչական կոմիտե եւ ռուսների կողմից։ Բայց խնդիրն ուրիշ տեղ է, թե ինչ իրանք չտվեցին։ Այդ չտալու մեջ է խնդիրը, այսինքն մենք ենք տղամարդը, մենք սենց ենք ասում, դուք պիտի սենց անեք։ Այստեղ դրված է հարցը արդեն, գիտեք, փողոցային, այն փողոցում եմ, որ ասում եմ, դու որ ինձ ասում ես թարս չնայիր, ես չէի տակո բերանը ջարդեի, չէ՞, այս տեսակի մի բան կա։ Հիմա մենք այդ մարդիկ իրանց ուզում են տղամարդկությունը ցույց տան մեր երկրի նկատմամբ, մեր երկիրն էլ հլու հնազանդ գլուխը կա, ասում է հա։ Արդյոք նույնը փորձում է անել Ադրբեջանը, եւ արդյոք հարցն մեր ձեր ասած տղամարդկություն չցուցաբերելու կամ իշխանությունների երկրի արժանապատվությունը չպաշտպանելու հետևանքով է, որ ոչ ՀԱՊԿ-ը, ոչ Մինսկի խումբը, ոչ միջազգային այլ կառույցները, որոնք այս կամ այն կերպ ներգրաված են, ես կարծում եմ, այո, Ղարաբաղյան հակամարտության, այո, ես ինձ իրավունք ունեմ վերա թույլ տալ մտածելու նաև տարբերակներ, որոնք ի սկզբանե միգուցե ես հերքեի, բայց քանի որ այսօր այդ լռությունը, այսպես անվողնաշար լռությունը, հա, համապատասխան մարմինների լռությունը շարունակվում է, այս վերաբերմունքը շարունակվում է, ես ինձ իրավունք ունեմ թույլ տալ մտածելու շատ բազմ տարբերակներ, բոլոր դեպքերում ի վնաս մեզ։ Ես այդ իրավունքը ունեմ, որովհետև
ինձ պետք չի համոզել, ինձ պետք չի համոզել, որ օրինակ ասենք այդ տղան, այդ մարդասպանը ինքը մենակա դա արել, ինձ պետք է փաստերով ապացուցել, այսինքն համոզելը շատ հեշտ է, համոզելը այսօր բոլորը համոզում են, այսինքն իրենց ենթակա, ամեն մեկ իր ենթակայության տակ ունի մամուլի միջոց, հեռուստատեսություն, չգիտեմ ես, չգիտեմ են, ով ինչ ուզում, նա փորձում է համոզել, բայց ինձ և իմ նմաններին պետք չի համոզել, որ նա մենակ է կատարել, և ինձ պետք չի համոզել, որ այստեղ կապ չկա, Գյումրի իսպանությունները ուղիղ կապով կապված չեն սահմանի ակտիվացման գործողությունների հետ, ինձ պետք է դա ապացուցեմ փաստերով, իսկ փաստերը հետևյալն են, չկան. Իսկ ինչի չկա, որտեղ չկան խոսքեր, չկան հայտարարություններ, չկան ելույթներ, ԵՀԿ-ն չկա, մեր արտգործնախարարությունը չկա, ԵՏՄ անդամ երկրների հայտարարությունները չկա, ՀԱՊԿ-ը լուրը չկա, հիմա ասում էին ՀԱՊԿ-ը, ասում էին ՀԱՊԿ-ը կխառնվի Հայաստան, այն դեպքում եթե խախտվի Հայաստանի Հանրապետության սահման, այսինքն Ղարաբաղի հետ կապված ՀԱՊԿ-ը գործ ունի, լավ, մի քանի օր առաջ Տաուշի շրջանում 2 օր անընդմեջ խախտվեց սահմանը, 2 օր անընդմեջ մենք այնտեղ զոհ ունեցանք, ուր է ՀԱՊԿ-ը? Օգոստոսին գնդակոծում էին Տաուշի սահմանը։ Չէ, չէ, գնդակոծելը չէ, խախտել են սահմանը, մտել են մեր սահման, մեր տարածք են մտել, հովիվին գնդակահարել են, չէ, դուրս են եկել։ Զինվորին նույնպես։ Ուր է ՀԱՊԿ-ը, ուր է, ինչի հայտարարություն չի անում, ինչի միջամտություն չի ցուցաբերում, այսինքն այս բոլոր զրոյական վիճակների պատճառով ես որպես քաղաքացի ես իրավունք ունեմ մտածել, այսինքն մտածում եմ, որ իրավունք ունեմ մտածեմ տարբեր տարբերակների մասին. Ահա նաև այստեղից են գալիս ամեն տեսակի ասեկոսենները. Երբ որ չկա բավարար ինֆորմացիա, երբ որ չկա բավարար վերաբերմունք, պատասխան, այստեղ ի հայտ են գալիս, ուրեմն նաև բազմապիսի ասեկոսները, և այդ ասեկոսների համար մեղավորները դրանք տարածողները չեն, մեղավորները նրանք են, ովքեր որ պետք է ճուղ չտային, որ այդպիսի ասեկոսներ ուրեմն տարածվեին երկրի ներսում։ Հարություն, դատելով Սերժ Սարգսյանի հատկապես վերջին 2 տարվա քաղաքականությունից, կարելի էր ենթադրել, որ նման իրավիճակում հենց այսպիսի վարքելքը ցուցաբերեն իշխանությունները, բայց այ մնացած քաղաքական ուժերը, ոչ իշխանական ընդդիմություն, նրանք, ովքեր իշխանության մեջ ներգրաված չեն, ինչպես կբացատրեք նրանց լռությունը, թե Գյումրիի դեպքերի հետ կապված, թե սահմանին այս անհանգստությունը, ի վերջո 3-8 դիվերսիոն հետախուզական փորձ է եղել հայկական սահմանին։ Նախ չեմ ուզում անդրադառնալ ձեր առաջի դիտակման առաջի մասին, դատելով Սերժ Սարգսյանի գործնեությունից, ես ասեմ դատելով իշխանության գործնեությունից, հա՞, այսինքն ոչ մեկին չեմ ուզում մեկը մյուսից առանձնացնել, որովհետև դա ընդհանուր աշխատանք է և ամեն մեկը թո իր գործը նորմալ անի, այնպես չի, ես չեմ կարծում, որ Սերժ Սարգսյանն ասել է, որ դու այսպես արա կամ այնպես մի արա, այսինքն մի չէ, մենք սովոր, ես չեմ ուզում բանավեճի մեջ մտնել այս մասով, քաղաքական կուսակցությունների մասով, ես չեմ հասկանում դուք ինչ եք ուզում, որ քաղաքական կուսակցություններ անեն, ինչ եք ուզում։ Ես օրինակ ուզում եմ, որ հիմա քաղաքական կուսակցությունները ենթադրում են, որ նաև կա նման ցանկություն հանրության այլ շրջանակներում, և այդ մասին արդեն խոսվել և գրվել է, հանդես գան արտահերտ նիստ հրավիրելու պահանջով, ցուցաբերեն որոշակի քաղաքական դիրքորոշում։ Նրանք ովքեր ազգային ժողովում են, այո, քանիսն են, 5-ը հանած հանրապետական կուսակցությանը, և 5 բացի հանրապետականին, եթե մի հատ հիմա որ հանեք, դուք կտեսնեք, թե մնացածը քանի ձայն ունեն, դուք հասկանում եք, ընդամենը դա դեկլարատիվ հայտարարություններ, հետո դրվելու է քվեարկության, և եթե պետք է վերևներին, դա կանցնի, եթե պետք չի վերևներին, չի անցնի, միշտ բոլոր հարցերը այդպես է որոշվում, սա մեկ, երկրորդը վաղը արտահերտ նիստ կա, լսումներ կա։ Արտահերտ լսումներ պետա իրավական հանձնաժողովում։ Լսումներ կա, և այդ լսումների ժամանակ թող, ասենք այդ հարցը բարձրացնեմ, բայց էլի եմ ասում, հանրապետական կուսակցությունը այսօր ձայների մեծամասնություն է ազգային ժողովում, և հնարավոր չի որևէ նորմալ մի բան, եթե դու ուզում ես իրականացնես, անցկացնես, եթե նրանք համաձայն չեղան, այսինքն նրանք ասվածը նկատի ունենք վերևում ավելի, եթե հանրապետական կուսակցության, ասենք վերնախավը, եթե համաձայն չեղավ, ոչինչ չես կարողանել, կդրվի քվեարկության, և չի անցնի, հերթական մնացած բոլոր բաների պես, այսինքն այսօր մենք ունենք շատ ծանր իրավիճակ Հայաստանում, այսինքն
հույս դնել, թե խորհրդարանում ինչ-որ հարց կլուծվի, չէ, չի լուծվելու։ Չի լուծվելու և ապագայում էլ, եթե ձեզ մոտենանք մենք խորհրդարանական ընտրություններին, ինչպես մոտեցել ենք մինչև մեր օրերը, մինչև հիմա, և նորից նույն վիճակը կրկնվելու է։ Այստեղ մենք գործունենք 5000-անոցների հետ, միշտ ինձ հարց են տալի խորհրդարանի մասին, ես ասում եմ, մի խոսեք դրա մասին, որովհետև նրանք, ովքեր նույնիսկ դեմ էին հանրապետականին, գնացին հերթ կանգնեցին, 5000-ները վերցրեցին և գնացին քվեարկեցին, իսկ հաջորդ օրը նորից սկսեցին հայհոյել հանրապետականին, չի կարելի։ Հասարակությունը հասել է այդ վիճակին և հասարակությանը նաև մենք ենք հասցրել այդ վիճակին։ Եվ հասարակությունը այսօր պատրաստ է 5000 չէ, 2500 դրամով էլ գնալ քվեարկել, եթե 3000 դրամ տալածող չկա, 2500 դրամով նրանք քվեարկեն։ Եթե 3000 դրամ տալածող եղավ, 3200 դրամով նրանք ծախվենք և կգնանք քվեարկեն։ Եկեք մենք իրականությունից խոսենք, հա, մենք շփվում ենք իրար հետ և մեզ թվում է, թե բոլորը մերպես են մտածում, այդպես չի։ Այդպես չի, հասարակությունը այս տարիների ընթացքում հասցրեցին այդ վիճակին։ Սա ավելի խորքային թեմա է, որ պետք է խոսել, բայց մեր ժամանակը հաստատ չի հերիքի, թե ինչու հասարակությունը դարձավ այդպիսին։ Շատ լավ, շնորհակալություն հարություն, բայց ամեն դեպքում վերջին օրերի Գյումրիում տեղի ունեցած հանրային բողոքի ընդվզման ցասումի երկու դեպքերն էլ ցույց տվեցին, որ թերևս մեր հասարակությունը շատ ավելի առողջ է, քան մենք ենթադրում ենք, և բավական է ունենալ ճիշտ առաջնորդ, հնարավոր կլինի հանրային պահանջը ձևակերպել ու իրացնել։ Տեսեք, սա միակ դեպքն էր Հայաստանի Հանրապետության պատմության մեջ, երբ որ ամբողջ հասարակությունը վստահություն փորձեց հայտնել իր իրավապահ մարմիններին, բայց տեսեք, բայց մենք ամենասկզբից ես ինչ էի ասում, լինելու է հերթական հիասթափությունը, որտեղ մեր իրավապահ մարմինները իզորու չեն նման գործ քննելու, և թե պրոֆեսիոնալ առումից, և թե մարդկային առումից, ես վստահորեն եմ ասում, չկան, իսկ եթե կան 1-2-3 հոգի, չեմ ուզում բոլորին նույն պիտակը կպցնել կամ պիտակավորել, եթե կան 1-2-3 հոգի կամ 10 հոգի նույնիսկ, նրանք չեն էլ ցանկանա այս գործի մեջ մտնել, լավ հասկանալով, թե ինչ է իրենց գլխին գալու և ինչպիսի պայմաններում են իրենք աշխատելու։ Այնպես որ մի քիչ ավելի բան պետք է նայենք։ Այստեղ խնդիրը զուտ արժանապատվության հարցեր, արժանապատվության մասին է։ Մեր երկրի, այսինքն այդ որտեղ ասում եք հասարակությունը Գյումրիում ցույց տվեց, գյումրեցին ցույց տվեց, հա, եկեք այսպես անենք, գյումրեցին ցույց տվեց, գյումրեցին էլի է ցույց տվել, հա, եկեք, եկեք ժողովուրդ, հասարակություն, չգիտեմ, այդ ամբողջ ճաշենք, հա, բաժանենք մասերի, որտեղ ինչպես հասարակություն, այնպես էլ ժողովուրդը շատ շերտավոր է և տոկոսային հարաբերություններով կարելի է այսպես բաժանել։ Այնպես որ եկեք մենք մեզ չվերագրենք, հա, գյումրեցու արածը, բրավո գյումրեցիներին, ես պարտանում գյումրեցիներով, հալալա իրանց։ Շատ լավ, շնորհակալություն հարություն մեկնաբանությունների համար, հուսամ այնուամենայնիվ սահմանի սրացումները գնալով կնվազան, ամեն օր մենք նորից չենք լսի զինվորի մահվան կամ սահման խախտելու ադրբեջանական կողմից տեղի ունեցող դիվերսիոն գործողությունների լուրը, և մեր իշխանություններն էլ ի վերջո ավելի ադեկվատ կլինեն ու կարձագանքեն թե երկրի ներսում, թե երկրի սահմանին տեղի ունեցող իրադարձություններին։ Ես շատ մեծ հույսեր չունեմ, որ կնվազեն, բայց ասում եմ Աստված, որ նվազեն։ Լավ, շնորհակալություն, շնորհակալություն, նաև շարունակեք հետևել Սիվիլնետին։